Հայաստանի եգեցականներուն գործնական մեջ նաև հասարակած գետը գտա սպիրկի եգեցականներուն հետ երուկ նալ ծրակիր չունի չգա ծրակիր նախ ծրակիր բանջող չգա սպիրկի մեջ ժողովուրդը վարժված է թամը չի բանջել հետ ապար հոգվերականները ոչ մեկ մասնավոր աշխատանք կտանեն։ Օրը չեմ տեսած հոգևորական մասը, որ այս հաջորդ դարվա ընթացքին այս ծրակիներ ունենք եւ այս ուղությամբ պիտի աշխատենք։ Ոչ կներգացեն, ոչ էլ ինձ մի բան չօգա։ Որովհետեւ ամեն մեկը տարբեր աշխարհի մեջ է։ Իրենք եգեցականները, իրենք իրենց համար ծրակիներ պատրաստելու սովորություն ունեն։ Ժողովուրդն էլ իր գործով զբաղված է։ Եթե ապար մեկը մյուսեն լուրջ արդեր, հաշվետվություն չի գա իրար ու նկատմամբ։ Ժողովուրդը մանր գործերով սպած գլա արորյայով, իս եգեցականներն ալ հաշվետվություն ուդան ասուզով։ Հիմա ինչ պատահեցավ Հայաստանի մեջ, Հայաստանի մեջ այդ նույն խավին պատկանով եգեցականներով ան հաշվետու խավին պատկանով անցերեն մեկը փորձեց Բակրատ Սրբազանի մասին խոսքը փորձեց այնպիսի բնակավար մտնել որ ամեն ինչ հաշվետության ենթակա է որտեղ հարգադուներու տրամին հետ կապված է մարդիկ քաղաքացիներ տրամ կվճարեն հարգեր կվճարեն Կառավարությունը այդ հարգերը կարգավորելով կսպաղի։ Երկրի առաջնությամբ կսպաղի։ Եվ բար հաշվետվություն կա այդտեղ։ Բայց քանի որ այս եգեցականը պատրաստ չէ, չի ունեցած այդ զիպամը, եգեցին արդեն հարգեր չի վճարել։ Ուրեմն ամբիսի բնակավարի մեջ հայտնվեցավ, որ մեր դեղյակ չէ ինքը։ Եթե բար ամեն անգամ որ իրեն հարց կուտան, ինչ ծրակիր կա, Սիգնայինգ Էդո մեի մասան գնենք մեի մահանտիպինգ աս խմպագին հետ մեի մա գազիկ բարնեք այստեղ են մեի մա սուրջ խմենք մեի մա քալենք մեի մա բդեդինք մեի մա սարտրաբադ երտանք մեի մա ուրիշ ուշարցան մը գտնենք սուրջ ավակվինք փողոցներ իշնենք ծրակիր չի գա երբ մի ծրակի դրվի դի չի դրվի ոդի փորձատի չի գա դու ջապ երբ եք հարկ չեն սկացած ծրակիր դնելու անցյալին հիմա ինչպես խտացյալ տասնտաց կդառնեմ որպես մեկ շաբթվա մեծ ծրագիր դնեն անգալի բան է այսինքն աշակերտի մը գնանի որ տարիներ անցուցեր է հաջող ծուցեր են իրեն որովհետև ասկականը հոգապարծու է կամ հայրը դնորեն մն է անցեր է տարիները սահմանով առանց փամը սորվելու բայց երբ որ լուրջ pedagogan քնության արչև գայտնվի այդտեղ գադակ չի գա պետք է ամեն ինչ հստակ դառնա ինչ պիտի սե, պիտի որ այս դարի ես պիտի չին եկանամ, որովհետև պատրաստ չեմ, որովհետև հիվանդ եմ, որովհետև միլի ճամփորդ եմ, որովհետև այդ ծրակներ ունեմ։ Միշտ պիտի հետացեք է, որպեսի խուսափի, աբավինելով մանավանդ ասուզո, որովհետև ասված կրնա դնորներ պամմա, անսպասելի պամմա։ Այս է վիճակը։ Ուրեմն ծրակիր չգա և առանց ծրակրի պամմը չի հաջողիր։